indeed a pleasure to be with all of you here tonight, and along with Mr. Arslan Zikoyan, to be your host for the evening. Indeed, we are gathered for a wonderful and pertinent cause. Thank you. 2000 թվականից սկսած ORRAN-ն օգնել է հարյուրավոր ընտանիքների և հազարավոր կարիքավոր երեխաների տրամադրելով նրանց ամենօրյա տաք սնունդ, դասապատրաստման, բժշկական, հոգեբանական և սոցիալական աջակցություն։ Since its establishment in the year 2000, ORRAN has helped hundreds of families and thousands of destitute children, providing them with tutoring, daily meals, and psychological, medical, and social assistance. And anyone who has visited any of their centers, as I have, knows they don't just provide care, they care. And we're here to make sure that keeps on going full force. Այսօր միասին կվայելենք այս հրաշալի երեկոն Արմենիա Մարիոթ հյուրանոցի Տիգրան մեծ ճաշասրահում, գեղեցիկ սրահում նպատակ ունենալով օգնելու ORRAN-ին իրականացնել կարիքավոր ընտանիքներին աջակցելու իր մեծ առաքելությունը։ Այդ ընթացքում մենք կվայելենք համեղ ընթրիքը, որը պատրաստել են շեֆ Արմանդը և իր անձնակազմը։ Կմտենք Coca-Cola-ի զովացուցիչ ըմպելիքները, կհամտեսենք վայք ընկերության գինիները, շիվազ վիսկիները, որոնք սիրով նվիրաբերել են այս երեկոյի համար։ As we enjoy the next few hours together in this lovely ballroom and in great company, we will indeed assist ORRAN in their cause. Their mission is helping families in need. And we'd like to thank the Marriott Hotel for their continued support for this annual event, especially Chef Armand, who is responsible along with his staff for the culinary delights. We'd also like to thank Coca-Cola for the soft drinks, Light Group for the wines, and Shivas for the whiskey that we will be enjoying this evening, some of us perhaps in excess. Ամեն տարի Մարիոթի շեֆ-խոհարար Ռոյլ Գրաբերը մեծ հաճույքով պատրաստում էր մեր ընթրիքի յուրահատուկ ճաշացանկը։ Իսկ հունիսի 1-ին ORRAN-ում համեղ համբուրգերներ հյուրասիրում փոքրիկների, ովքեր եղել են կհասկանան ինչի մասին է խոսքը։ Ցավոք սրտի շեֆ Գրաբերը ամիսներ առաջ հեռացավ կյանքից։ Այսօր Մարիոթ հյուրանոցի գլխավոր տնօրեն Հենրիկ Բեյեին, ով նաև հանդիսանում է ORRAN-ի տնօրենների խորհրդի անդամ, և խոհարարական անձնակազմի հետ միասին պատմում են շեֆ Գրաբերի հիշատակը։ Ողջ երեկոյի ընթացքում մոտ կվարվի ի հիշատակ իրեն։ Previously, it was Marriott chef Rolf Graber who prepared this evening's special meals as well as the annual barbecue for ORRAN families and children. Unfortunately, he passed away a few months ago, but tonight, along with his staff and the general manager here at Marriott, Mr. Henrik Day, we would like to honor his memory. A candle will be lit throughout the evening. We are certain that he is here with us in spirit. Սիրելի բարեկամներ, հարգարժան ներկաներ, մինչև ճաշը վայելելը ձեր թույլտվությամբ և իհարկե ձեր ծափահարությունների ներքո ցանկանում եմ այստեղ հրավիրել ընթրիքը օրհնելու համար գերաշնորհ Նաթան Սրբազանին։ Please welcome Archbishop Nathan to bless our meal. Good evening, all. May I ask you to please stand for this? And I'm sure that there's no need for the translation of the prayer because it's just the blessing of the food and wishing you bon appetit. Harun hor եւ որդու եւ ողջույնս քո ամեն։ Օրհնյա Քրիստոս Աստված մեր, օրհնության մտքով ըսկերակուրս եւ զինվելիս ծառայից կոց, ճաշակեցու խաղաղության ըսկերակուրս, որ բարգեւյալը մեզի դառն է, օրհնյալ է դերի բարգեւս յուր, ամեն։ Բարյա խոժակ, bon appetit.
կազմակերպությունների թիվը աճում է։ Եվ մենք ուրախ ենք ողջունել մեր նոր աջակիցներին, աջակից չինական FMD KNL ընկերությանը, խնդրում եմ ձեր ծափահարությունները։ Ինչպես նաև մեր ծափանոտ Ռոստոստրատի և Նայրյանին, խնդրում եմ ևս ծափահարել։ Մեր UWC Դիլիջան ստուդի, խնդրում եմ ձեր ծափահարությունները։ Ինչպես նաև մեծ ուրախություն է այստեղ տեսնել արդեն վաղեմի ընկերներ Վիվասել MTS-ին, HSBC բանկին, Մարիոտ հյուրանոցին, Շիվաս շոտնարկական վիսկիներին, Ինգո Արմենիային, Պրոլայֆին, KPMG-ին, Գրանդ Թորոնտոին, Ակվա Կրեդիտ Ագրիկոլ բանկին, Կոկա-կոլային, Ասեկոսեին, Իմիջ կոդին, հայ գինիներին, Ռոսին, Արմաս գինիներին, հայ Վիկտորիա, Կիլինգյային և Ինեկո բանկին։ So, as you heard, every year the list of our corporate sponsors grow. We are delighted to welcome Rostostra, UWC Dilijan, as well as the Chinese-based company FMD K&L to our roster of corporate client sponsors. Indeed, we're also very happy to see long-time friends and supporters of ORRAN, particularly Viva Celebrates, HSBC Bank, Marriott Hotel, Shivas, Ingo Armenia, Prolife, KPMG, Grand Thornton, Aqua Credit Bank, Coca-Cola and Atlantic Bottling Company, Aseko Sef, Image Grove, Lifelines, Eddie Rose, Armas Wines, Ilitia, Nairian, and Uneco Bank. As you can see, everyone loves ORRAN. Ինչպես նաև սիրելի ընկերներ, եկեք ողջունենք ORRAN-ի տնօրենների խորհրդի նոր անդամներին, Տիկին Միմի Ծառուկյանին, HSBC բանկի գլխավոր տնօրեն պարոն Փոլ Էդգարին, Coca-Cola Atlantic Bottling Armenia ընկերության գլխավոր տնօրեն Տիկին Սայուրա Այուբովան։ New board members, Mrs. Mimi Tsarukyan, Mr. Paul Edgar, CEO of HSBC Bank, and Ms. Sayora Arikova, General Manager of Coca-Cola Atlantic Bottling Company. Հարգելի հյուրեր, այսօր ORRAN-ին օգնելու մի քանի հնարավորություն կունենանք։ Կարող եք հովանավորել մեկ երեխայի ամենօրյա սննդի գումարը ամբողջ տարվա համար, նվիրաբերելով ընդամենը 500 ամերիկյան դոլար, որը եթե բաժանենք տարվա օրերի մեջ, անում է մեկ օրվա համար ընդամենը $1.36, որը կարծում եմ ոչինչ է յուրաքանչյուրի համար այստեղ է գտնվում, բայց մեծ նշանակություն ունի յուրաքանչյուր երեխայի համար։ Ինչպես նաև սիրելի բարեկամներ կարող եք մասնակցել բարեգործական աջուրնին, որի ընթացքում կլինեն գեղեցիկ նմուշներ նվիրաբերված ORRAN-ի ընկերների կողմից։ Երեխաներին հովանավորելու ձևաթուղթը ձեր բուկլետների մեջ է։ Խնդրում եմ լրացնեք այն և հանձնեք մեզ, որպեսզի կարողանանք հայտարարել ձեր նվիրատվությունը։ Հանձնելիս կարող եք մոտենալ այս ծառին և վերցնել ձեզ հասանելիք գրան բանալու կախազարդը, որը պատրաստվել է երեխաների ձեռքերով։ So this evening you have several options in helping out ORRAN. You can sponsor with just $500 for one whole year's meal for a child. You can participate in an auction by purchasing a glass of champagne for only 10,000 dirham. Perhaps you'd like to buy one for your table. And there will be a list of 8 different prices available at the auction. You may also participate in a silent auction for a painting donated by Ms. Arif Petrosyan, a local artist of renowned fame. You can see the painting in the back and hopefully you participate. Այո, ինչպես Վիկտորիան նշեց, նաև կարող եք մասնակցել Արևի կողմից նվիրաբերած նկարի լուր աջուրնին։ Նկարը տեղադրված է լուր մոտ, և իհարկե կարող եք նաև փորձել ձեր հաջողությունը գնելով վիճակահանության տոմս, որը վաճառվում է 1 գավաթ շամպայնի հետ։ Վիճակահանության մրցանակներն են ընթրիք 2 անձի համար Մարիոտում, նվիրված Մարիոտի կողմից, ոսկե մատանի, 1 օր իմիջնո գեղեցկության սրահում, վարսահարդարում, մատնահարդարում շպարտ, ինչը ձեզ ավելի շքեղ և գեղեցիկ տեսք կտա, նվիրված իմիջ կոդի կողմից։
բնական սուրտերի զանգյող Նայիրյան ընկերության կողմից։ Նաև հնարավորություն ունեք շահելու ոսկյա կամ արծաթյա ստատուս քարտեր, որոնք ձեզ հնարավորություն կտան ստանալու մեծ ձեռքեր, երբ օգտվում եք Մարիոտի ծառայություններից։ Ունենք 3 արծաթյա և 1 ոսկյա քարտ։ Of the prizes available at function, there is a dinner for 2, compliments of the Marriott, a white gold ring, a silver or gold bonus card, also compliments of the Marriott, a large gift box with natural products, creams, lotions, the works from Nidia, and a full body makeover with makeup, hair, nails, the works from Image Code. All for a wonderful cause. Հրաշալի, ես ուզում եմ ցույց տալ այս գեղեցիկ բանալու համար նախատեսված բնակը, որը պատրաստել են օրանի երեխաները, այնպես որ որպես հուշ նաև այսօրվանից կարող եք մոտենալ և այս տարից վերցնել ձեր նվիրատվությունից ամենաշապես հետո։ Սիրելի ներկաներ, այժմ ուզում եմ մեծ սիրով իր ողջույնի խոսքը հղելու համար բեմ հրավիրել ORRAN-ի տնօրենների խորհրդի անունից խոսք ուղղելու Coca-Cola Հեռանիկ Բաթլի Լարինյա ընկերության գլխավոր տնօրեն Տիկին Սայուրա Այուբովյանը։ So on behalf of the board of directors at ORRAN, we would like to invite the General Manager of Coca-Cola and Bottling Company, Mr. Sayura Ayubova. Good evening, let me start by saying that it's a great pleasure for me to meet all of you at this event of ORRAN 11th benefit dinner. As a board member of ORRAN, I would like to express my deep gratitude and appreciation to all of you for attending this dinner, which is devoted to a very important cause of support families in need. Որպես ORRAN-ի խորհրդի անդամ, նախ եւ առաջ ես ուզում եմ շնորհակալությունս հայտնել յուրաքանչյուրին, որ այսօր գտնվում եք այս ճաշին, քանի որ մենք մեծ գործ ենք անում եւ քանի որ ORRAN-ը աջակցում է կարիքավոր ընտանիքներին։ As Victoria already said, we are all aware of a very important mission that ORRAN has been pursuing since year 2000. Բոլորդ այստեղ, ինչպես Վիկտորիա նշեց, կիսում ենք ORRAN-ի առաքելությունը, այսինքն մենք ORRAN-ը կատարում է ավելի փոփոխությունը սկսած 2000 թվականից։ Their key mission is to support the families' needs by supporting and providing the postage to the kids, supporting their education and development, providing the daily proper care and food, but also on top, assisting them to find their role in our community. Ուրեմն ORRAN-ը աջակցում է կարիքավոր ընտանիքներին և աջակցում է նրանց երեխաներին ընդգրկելով տարբեր թուրքական ծրագրերին, բայց նաև աջակցում է նրանց սննդով, տրամադրում է սնունդ, բացի այդ էլ փորձում է նրանց օգնել գտնել իրենց դերը այս հասարակությունում։ I am really proud that Coca-Cola Armenia has been a long-term partner of ORRAN. Ես շատ պարտանում եմ, որ Coca-Cola Hellenic Armenia Company այսքան ժամանակ աջակցել է ORRAN տնտեսությանը։ Sharing the same values and also passion to make a difference, our two companies have been collaborating already 10 years to give back to the community. Մեր կազմակերպությունները արդեն համագործակցում են ավելի քան 10 տարի և մենք միևնույն առաքելությունն ենք կիսում։ Մենք փորձում ենք սատարել և աջակցել կարիքավոր ընտանիքներին։ One of our essential CSR strategies is youth empowerment. Our kids, children, they are the future of this country. By supporting them today, we are creating a bright future. Եվ մեր կարևորագույն առաքելություններից մեկն է երիտասարդների հզորացումը, այսինքն եթե մենք օգնում ենք, աջակցում ենք երիտասարդներին, մենք օգնում ենք երբեք բարեհաջող ապագա մեր երկրի համար։ I would like once more to thank you all for attending this great event and supporting us in realizing this great mission. Շնորհակալություն եմ հայտնում ևս մեկ անգամ, որ հաջողել եք այսօր և մասնակից եք այս գեղեցիկ ճաշկերուտին և աջակցում եք մեր առաքելությանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն
շնորհակալություն եւ մենք շարունակում ենք սիրելիներս ուզում եմ հիշեցնել որ կարող եք վայելել մեկ կավատ շամպայնը ինչը ձեզ նաեւ հաջողություն կբերի վիճակահանության արդյունքում եւ հիշեցնենք որ արևի նկարը որ տեղադրված է մուտքի մոտ իրականացնում է լուր աջուրդը եւ իհարկե չմոռանաք նշել այն երեխաների քանակը որոնք ձեր բարեգործության շնորհիվ ողջ տարվա ընթացքում կարող են ապահովված լինել սնունդով So as we mentioned, the forms are in your booklets and the donations are also already coming in. We would like to thank Bart Alexanian for a donation of $500. That's one child, 1 year, and also J.A. Worldline for a donation of $6,000. JAACOFF.com. Thank you, that's 12 children. Also, keep informing us how many children you would like to support, keeping in mind that means one less beggar on the streets. Remember that your institution provides more than a daily meal for them. It provides their parents a sense of dignity, parents who have some difficulties with taking care of them. For all of these children and their parents, ORRAN is indeed their haven. Okay, some of the children from ORRAN have prepared a lovely two songs for you this evening, and before it gets to their bedtime, let's enjoy their performance. Սիրելի բարեկամներ, քանի դեռ ինչպես Վիկտորիան նշեց, դեպքնելու բաբայ անելու ժամանակը երեխաների համար չի եղել, եկել ORRAN-ի երեխաները պատրաստել են երկու երգ եւ այդ գեղեցիկ կատարումներով այժմ գործում են բոլոր ներկաներին։ Հավատացեք մի ամբողջ աշխարհ արժի նրանց դեպքի այն շփիթը, որը կարելի է տեսնել։ Շնորհիվ իհարկե այն մարդկանց, ովքեր իրենց ներդրումներով օգնում եւ նպաստում են մեր հոգի երեխաների բարեկեցիկ առօրյայի ու բարդ ապագայի համար։ Yeah.
ինչ հրաշք են այս երեխաները եւ պատկերացրեք, որ նրանք մի քանիսն են 275-ից, որոնց ապահովում է ORRAN ընկերությունը, նրանց ամենօրյա կեցությունը, սնունդը եւ նաեւ ուզում եմ ասել, որ այն բարեգործությունը, որ դուք եք այսօր անում, հավատացեք, որ դա ոչ միայն մեկ տարվա համար է, այլ կարելի ասել դուք սերմ եք դնում մի ամբողջ կյանքի համար, որովհետև դուք պատկերացնում եք, որ այս երեխաները, նրանցից յուրաքանչյուրը ապագայում անհատ է դառնալու, ու դուք պատկերացնում եք, թե սա ինչ երկարատև բարեգործություն է, որովհետև դուք այսօր հոգ եք տանում նրանց համար, նրանք վաղը հոգ են տանելու մյուսների համար, ովքեր դրա կարիքը իսկապես ունեն։ Children that we'll be supporting, and indeed they need our help, our continued support. It's not about just one less beggar on the street, but it's about one more child who, instead of thinking about where their next meal is coming from, is dreaming about the future, contributing to our society. We're about to watch a short film that highlights the wonderful work that ORRAN does, and particularly the story of one girl, Miss Nane Savoya, whose story is a perfect example of what a ricochet effect your contributions make to our society. So let's keep them going, and they are coming, let me tell you. Thank you, Shaka Abrahamian, $160, and we have a table over there for $5,000. Thank you, Mom's table. Bravo, եթե թույլ կտաս Վիկտորիա, ես էլ նշեմ, որ Զախկովում մի սեղան ու կողմից արդեն $5,000 նվիրատվություն է եղել եւ շատ ուրախ եմ, որ այդ սեղանի շուրջ նստած է նաեւ իմ շատ սիրելի այս բարակայում գործընկերուհու Վիկտորիայի մայրիկը։ Շնորհակալություն ձեզ եւ իհարկե բոլոր այն մարդկանց, ովքեր կատարում են իրենց նվիրատվությունը, սիրելիներս։ Սիրելի բարեկամներ, Վիկտորիան ինչպես նշեց, այժմ մենք կնայենք մի փոքրիկ ֆիլմ, որը պատմում է այն մասին, թե ինչպես է առօրյան անցնում ORRAN-ի երեխաների համար եւ թե ORRAN-ը իրականում ինչ մեծ ու կարևոր գործ եւ դերակատարում է ունենում յուրաքանչյուր երեխայի կյանքում։ Խնդրեմ ուշադրություն ներեք։ Նարեկ 200 երեխաներից մեկն է, որ ORRAN-ը հաճախում է եղբոր հետ, որը ունի հատուկ խնամքի կարիք։ Նա սկսեց ORRAN այցելել մի քանի տարի առաջ։ Հայտամշակման և ասեղնագործության խմբակներում հաջողություններ ունենալու բացի, նա նաև մասնակցում է մաթեմատիկա և համակարգչային դասընթացների խմբակում։ Նարեն ապրում է մոր և եղբոր հետ, իրենց մեկ սենյականոց փոքրիկ բնակարանում։ Հայդե տախտակը, որը ծառայում է որպես գրասեղան, այնուամենայնիվ չի խանգարում Նարեին ուսման մեջ առաջ գնալու և գերազանց սովորելու համար։ Ռաֆին և ես ցանկանում ենք ստեղծել մի միասնական տուն, մի տան ամիկյուն, որ մոռացված, լքված, միայնակ երեխաները և մեծահասակները կարող են ապահով և սիրած գալ։
Կոմիտեի անկախացումից երկրի բնակչության մեծ մասը հայտնվել է աղքատության ճիրաններում։ Այսօր բնակչության 33%-ը համարվում է աղքատ։ Չխաբերությունը շարունակում է մնալ այն գլխավոր պատճառներից մեկը, ինչի պատճառով երեխաները, հատկապես գյուղական շրջաններում բնակվող, դուրս են մնում սոցիալական ծառայություններից։ Չնայած նկատելի հաջողություններին, Հայաստանում աղքատության կրճատման հարցում 5 տարեկանից ցածր երեխաների 41.9% համարվում են աղքատ, իսկ 80%-ը ծայրահեղ աղքատ։ Աղքատության ամենախոցելի զոհերը երեխաներն են։ Երեխաները ապրելով անմխիթար պայմաններում մեծանում են առանց կրթության, աննորոշ և սոցիալապես ոչ ադեկվատ։ ORRAN-ի գործունեությունը սկսվել է 2000 թվականից կարիքավոր ընտանիքներին օգնելու առաքելությամբ։ Առ այսօր ORRAN-ն օգնել է ավելի քան 30,000 մարդու։ ORRAN-ն ունի 2 կենտրոն Երևանում և Վանաձորում։ 99 տարեց և 200 կարիքավոր երեխա ամեն օր այցելում են ORRAN։ Տարեցները գալիս են առավոտյան և ստանում են տաքսի։ Նրանք ներգրավված են սոցիալական ծրագրերում։ Տարեցներից ոմանք ընդգրկված են ORRAN-ի երգեցողության խմբակում։ Երեխաները այստեղ են գալիս դպրոցից հետո, որտեղ ստանում են սննդարաշ ճաշ։ Այնուհետև նրանք պատրաստում են իրենց տնային առաջադրանքները։ ORRAN-ում երեխաները սովորում են տարբեր արվեստներ՝ ասեղնագործություն, հայտագործություն, կավագործություն։ Ստանում են համակարգչային հմտություններ, որոնք խիստ կարևոր են ժամանակակից աշխարհում։ Նրանք նաև ստանում են բժշկական և հոգեբանական աջակցություն։ Իսկ Վանաձորում ORRAN-իստները նաև սովորում են քանդական գործություն, վարպետ թերթանից, վարպետը երեխաների կոնդոնում է։ Երգեք և քանդակում եք, քանի որ ոգից սնվում է և քանդական գործությունը միաձուլվում է երաժշտության։ Նարէն սիրում է ORRAN-ը։ Նա այստեղ շրջապատված է ջերմությամբ և հոգատարությամբ։ Շնորհիվ այն փորձի և գիտելիքների, որ Նարէն ձեռք է բերել ORRAN-ում, դա նրան հնարավորություն է տալիս նորանոր ձեռքբերումներ ունենալ։ Նարէն մասնակցել է Թումո համակարգչային ամառային ճամբարին և մի քանի մաթեմատիկա և համակարգչի մրցույթների, ուր գրանցել է մի շարք հաղթանակներ։ Կենտրոնում Նարէն ձեռք է բերում զանազան հմտություններ, հատկապես բարձր տեխնոլոգիաների մեջ։ Այսօր նա սովորեցնում է իր համակարգչային հմտությունները իր ORRAN-ի կրսեր ընկերներին։ Մինչ Նարէն հասակ է անում և զարգանում, նա ավելի ու ավելի է մոտենում իր երազանքին։ Ինչ ես ուզում բռնել։ Նպատակ ունեմ դառնալ պատկի կատարվածիչ։ Միացեք մեզ։ Նրանց տալու թվերով ճաշելու և հայտնաբերելու կյանքի գեղեցկությունը, և զգալու ապագայի բերկրանքը։ Հրաշալի է, սիրելի բարեկամներ, նվիրատվությունները շարունակվում են և իհարկե կան մարդիկ, որոնք չեն ցանկանում բարձրաձայնել, բայց այնուամենայնիվ հավատացեք, որ կարևոր է ձեր արած նվիրատվությունը, այդ իսկ պատճառով ես ցանկանում եմ հնչեցնել։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Ինգո Արմենիա ինշուրանսին $650 չափով օգնություն համար։ Sayura Ayupova $2000 և ապավեն սահմանափակ պատասխանատվության ընկերությունը դերս Արսեն Ղազարյանի ևս $2000 I would like to call out
as well, Mr. and Mrs. William and Elham Kuri, $500, Mr. and Mrs. Camille and Yola Haj, $200, Mr. and Mrs. Avedis and Huri Bogosian, $500, Mr. and Mrs. Igor and Nairi Tomasian, also $500, and Mr. and Mrs. Ruben and Susanna Babayan, also $500. Thank you. Let's keep it Եվ going. Բախտերյան 500 $1,000 շնորհակալություն վերադարձության համար, սիրելի բարեկամներ, մենք շարունակում ենք եւ այս պահին իշտ է սկզբում աղոթքի օրհնանքով, բայց այս բարագայում իր ողջույնի խոսքով կրկին ուզում ենք այստեղ հրավիրել գերաշնորհ Սրբազան Նաթանին։ Սիրելի ներկաներ, Your guests, դժվարանում եմ այս պահին խոսքեր գտնել գնահատելու համար ORRAN կազմակերպության գործը։ I find it difficult to find the proper words to show my gratitude to the work that ORRAN does. Եթե ինձ ասեին, թե մեկ նախադասությամբ կամ մեկ-երկու խոսքով ինչպես կարող եք բնորոշել եւ բնութագիր տալ, ես կասեի երկու բառ։ If I were to say it in one sentence or two words, I would say the following: Սեր love եւ հավատարմություն։ and faith. Սեր մարդու նկատմամբ Towards people եւ հավատարմություն and loyalty մարդ լինելու գաղափար։ as to what it means to be a human being. Եթե մենք բոլոր արարածներին տարբերակում ենք մարդ արարածից, որին կոչում ենք Homo sapiens, ապա մարդը տարբերվում է մյուս բոլոր արարածներից, որ նրա սերը ոչ թե բնազդային է, այլ նրա սերը վերապրվում է բանականությամբ։ You're gonna have to repeat that. If I were to say how human beings differ from other animals, I would say that I mentioned it was an impromptu translation. That the love of human being, Homo sapiens, is intellectual, not instinctive. You didn't need a translator. Պարզապես ուզում եմ հիշել, որ մարդկային կյանքի մեջ իսկապես ամենակարևորը սերն է։ Let's just remember that the most important thing in life is love. Ես իբրև մարդ, իբրև հոգևորական, As a person, as a believer. Աստված ինձ ինչքան կյանք տա եւ հնարավորություն, ես պիտի միշտ քարոզեմ սեր ու սեր։ All the life that's in me, I will be preaching love and love. Որովհետեւ սկիզբն է ու վերջը։ It is the beginning and the end, if I may add the alpha and the omega. Եվ այստեղ բոլոր հավաքվածները հենց այդ կարևոր սիրո հոգով են։ And everyone is here bound by love, representing it especially. Սիրով մարդու, սիրով անծանոթի նկատմամբ։ Love towards people, love towards those who do not know. Չեմ կարծում, որ մի նորմալ մարդ կյանքի մեջ երբևէ հիացումով ու ուրախությամբ չնայի փոքր երեխայի փափլիկ հորիքներն։ Very few people look at the hands and legs, the mini hands and legs,
feeds Նույնիսկ us. անծանոթ մեկի զավակի առաջին ֆոտովանքը հոլիվուդիո չուրախանա։ Very few people can go without noticing the beauty and the sweetness of a child. Հիմա մեր երկու երեխաների երկրորդ տեսնումը ինչպիսի համով ուրախությամբ էինք նայում նրանց առաջին ընկած ատամները։ He noticed the joy that we were looking at with the first, remember the first tooth lost by a child. Այս ամենը մեր կյանքում This is all our lives. մենք անցել ենք դրանով եւ մենք ուրախանում ենք։ We've passed through it, and this is what brings us joy. Եվ սրանով ենք մենք կոչվում։ And this is what makes us people. Եվ ուզեմ մի ճշմարտություն բոլորիդ հետ կիսել։ And I'd like to share a truth with you. Տալը ավելի մեծ երջանկություն է, քան ստանալը։ To give is greater than to receive. Եվ եթե ինձ թույլ տան ավետարանի երանիների մեջ մի երանի ավելացնել, And if I were allowed to add another line in our Bible, in the blessings of the Bible, I would like to ask, blessed those whose given and forget, and blessed those whose receive and remember. So, I think that is giving for all of us will be very memorable. Donors will give go back. Շնորհակալություն, մինչև նորից զուսակին անցնելը ես պետք է խնդրեմ, որպեսզի հարցում եմ ինձ հետ ներկայացնողները համակարգիչ են, ջերմ ծափահարենք Վիկտորիային, որովհետև նա ուղղակի հրաշալի է։ Isn't she gorgeous? Please, Thank you. Սերերը շարունակում ենք և այսպես Արմինեի կողմից 30 $, նվիրատվություն, շնորհակալություն։ Այստեղ նաև կան մարդիկ, ովքեր խնդրել են չհայտարարել, մենք ունենք $80, $100, 400, ինչպես նաև ուզում եմ ասել, որ ԱԿԲԱ բանկը հոգում է Արմինե Սախոյանի ուսման վարձը գուհում, Սախոյանն ով պատրաստել էր այս փոքրիկ տեսաֆիլմը, որը մենք դիտեցինք, ուսման վարձը ապահովելու է, շնորհակալություն մարդու կյանքում թերևս ամենակարևոր գործողությունը հովանավորելու համար, սովորությունը հովանավորելու համար։ Մինի Ծառուկյանի կողմից $500, շնորհակալություն։ thank you, Romanian International, $5,500. Thank you. Գրկին այստեղ Սեդրակ Սարգսյան $500, ինչպես նաև այստեղ ունենք $1000, ես չեմ հասցնում բոլորի անունները կարդալ և ճիշտ ասած ոմանք ձեռագրերը նման են բժշկի ձեռագրերի, դրա համար բժշկանում են արտաբերել նույնիսկ անունները, բայց խնդրում եմ երեկոն դեռ շարունակվում է, հավատացեք, որ միշտ լիքն է լինում այն դրամապանակը, որը դատարկվելու տեղ ունի, այսինքն որը դատարկվում է, նշանակում է հնարավորություն կա լցվելու, այնպես որ ձեր դրամապանակները մի պահեք շարունակեք ձեր բարի գործերը իրականացնել, սիրելի ներկաներ և կարծում որ դասական երաժշտությունը լավագույն ուղեկից է կլինի այս գործողության, համաձայն ես։ I think the gist of what Arsene was saying, we would like to have the problem of not having enough time to say the names. So please do keep them coming. We have another one from Roscoe's Club, $1,000. Thank you. And remember, whether it's
$500 or 10,000 dirham, just contribute. Everything counts. Most of us spend more than that on a meal or shoes, but guilt trips aside, please contribute. This is where you know your money is going to be spent wisely. Հրաշալի է, մեզ մոտ արդեն վալյուտան փոխվում է եվրոյով, նույնիսկ կա donation 100 եվրո ունենք այստեղ 4,000 ԱՄՆ դոլար Վահան Զանոյանի կողմից եւ հրաշալի է կողքը ձեռագրով ավելացած նպատակը դուք որոշեք ըստ պահանջարկին շնորհակալություն սիրելիներս յուրաքանչյուրի իսկապես ձեր ներդրման համար ու ինչպես Վիկտորիան ասաց իսկապես դա կլինի 100,000 10,000 դոլար թե դա կլինի 10,000 դրամ հավատացեք որ յուրաքանչյուր լումա կարևոր է եւ յուրաքանչյուր լումա կծառայի մեծ նպատակին ինչի համար որ դուք կատարում եք ձեր նվիրատվությունը Վիկտորիա Thank you, Avetis Berberian. $100. Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, այժմ մեր երեկոն կշարունակի օպերային երգչուհի ORRAN-ի լավագույն բարեկամուհի սոպրանո Magda Mkrtchyan. Please let's enjoy the magical voice of renowned opera soprano and good friend of ORRAN, Magda Mkrtchyan.
The donations keep coming in. A few more that we'd like to announce. Dr. Hilda Grigorian, 250. Vahagan Zarukyan, $500. And Rika and Cesar Aslanyan, $1,000. Awesome, $1,000 սիրելի բարեկամներ, Kirit Valen, you keep paying, am I right? I'm sorry if I'm not pronouncing right, I'm very sorry. But you're amazing, thank you. You're appreciated for your donation, thank you. $50 սիրելի բարեկամներ, Սուզաննա Մարգարյան Սևոյանի կողմից, շնորհակալություն շատ։ Եվ ներողություն եմ խնդրում, ես որ ասացի ուսման վարձի հետ կապված, որ ԱԳՎԱ կրեդիտ ագրիկոլ բանկը հովանավորում էր երեխային, ոչ թե ֆիլմը պատրաստող երեխայի մասին էր խոսք, այլ այն երեխայի, ով ասաց, որ ուզում է բանկի կառավարիչ դառնալ։ Եվ ինչ հրաշալի է, որ այսօրվա գոլեգաները պատրաստում են իրենց վատվա գործընկերոջը ուսումը ապահովելով։ Շնորհակալություն։ The girl in the film noted that she dreamt of becoming a chief executive at a bank, and AGWA Credit Bank has offered to sponsor her education. So bravo to them. Thank you. Հարգելի ներկաներ, այս պահին իսկապես պետք է խնդրեմ բոլորիդ ուշադրությունը, ես հասկանում եմ, որ բոլորդ չքնաղ եք և իրար հետ զրուցելու հազարավոր և հարյուրավոր թեմաներ կան, բայց պետք է խնդրեմ, որպեսզի բոլորիդ ուշադրությունը դեպի բեմահարթակ լինի, որովհետև ուզում եմ այստեղ հրավիրել դեռևս մի անձնավորության, ով կարողացել է մեզ բոլորիս համախմբել այստեղ մի հարկիտակ և ով կարողացել է ու կարողանում է արդեն տարիներ շարունակ ապահովել մի խումբ հարյուրավոր երեխաների և իհարկե նաև տարեց մարդկանց, ովքեր կարիք ունեն այդ հոգատարության։ Նա հրաշալի անձնավորություն է, գեղեցկուհի ու ֆանտաստիկ լավագույն մարդկային հատկանիշներով օժտված։ Տիկին Արմինե Հովհաննիսյան։ Please, everyone, let's have your undivided attention. This woman, this person deserves it. The founder of this amazing organization, the lady responsible for bringing this all together and changing the lives of thousands of people. So please, your applause and attention. Thank you. Բարի երեկո սիրելի բարեկամներ, ուրախ եմ ողջունելու ձեզ ORRAN-ի 11-րդ տարվա ընթրիքին, հին և նոր բարեկամներ, և յուրաքանչյուր տարի այս նոր բարեկամների թիվը մեծանում է և դա իսկապես ինձ մեծ հրճվանք է պատկանում, և այս տարի մեր ձեռնարկություններին ավարտացել են նոր ձեռնարկություններ, Ռոսգոստրախը, Ինեկոբանկը և FMD KNL կազմակերպությունը և բարի գալիստին պատմիկ իրենց։ Ես յուրահատուկ ուրախություն եմ ապրում, երբ որ տեսնում եմ այն սեղանին նստած UWC քոլեջի երեխաները և աշխատակիցները, որոնք Դիլիջանից են եկել հատուկ այսօրվա համար։ Այս երեխաները Վանաձոր ORRAN-ում նաև կամավոր աշխատանքներ են անում։ Ես հայերենով շատ բան չի պիտի ասեմ ձեզ, որովհետև ես չունեմ ձեզ խրատներ տալու, խնդրանքներ ասելու։ Դուք այդ բոլորը շատ լավ գիտեք, այդ խնդրանքները, այդ թելադրանքները սրտի գալիս է ձեր խղճից։ Եվ այն պատմությունները, որ ես անգլերեն հիմա պիտի պատմեմ, մեր Հայաստանաբնակների շատ ծանոթ են այդ պատմությունները։ Այդ պատմությունները լսելուց դուք պիտի տեսնեք այդ պատմությունների մեջ
ձեր բակում ապրող մարդկանց։ Ուրեմն թույլ տվեք միայն անգլերեն պատմեմ, բայց եթե մեկը շատ ուզում է հասկանալ հայերենով ինչ եմ ասում, թարգմանություն կա հայերենի, եւ եթե ձեր ձեռքը բարձրացնեք, գրված ձեզ հայերեն կբաժանի իմ 3 պատմությունները։ Good evening, ladies and gentlemen, and my very good friends. I'm very happy to see all of you here, especially the new companies that have joined us. We have 3 new companies this year, FMDKNL, Inecobank, and Rosgosprach Bank. Welcome. And I'm very happy that we have the students and the staff of UWC College from Dilijan who have arrived for this evening, especially for this evening, from Dilijan. Thank you. You will all notice 2 very special people missing this evening, my Rafi, and of course Mr. Rafi Yirikian, Abiba Salam TS. Mr. Yirikian unfortunately had a last-minute emergency meeting and he could not join us, but we are happy that his whole team is here with the whole table, and today they have donated over 400 million dirhams to ORRAN. Not to mention the personal thousands of dollars of donation that the Yirikian family has made. Every year, as the day for the banquet approaches, I start getting very nervous. And I start getting stressed out. And I kind of start thinking, if I could do something that could be more helpful for Armenia and for the kids of Armenia. And as I'm going through this doubting period, I realize it's time to visit some of the homes of the ORRAN children. And so I took such a journey 3 days ago, and I would like to share the stories of that passage with you. I would like to share the story of the old fried bread, the story of the Christmas tree, and the story of every woman's home is her castle. So the first house I visited 3 days ago was in Sarita. It was a rented 2-room basement house, and I found there a mother on a wheelchair, no father, he was in prison, and our 8-year-old Malishka. And the first question that was going through my mind was, where's the toilet? And what are they having for dinner tonight? The first question was answered very quickly. The mother in tears showed me the bucket. And she said that Marishka periodically emptied it outside. The second answer was much more difficult. I was frantically opening the cupboards and all the pans to see what food I was going to find. And there was nothing in the house. But I finally found the family's dinner as I opened a frying pan. It was 4 pieces of old bread, dabbed in oil, ready to be fried. The second house I visited, it was more challenging. I had to have Edgar and Christina, our ORRAN children, hold both of my hands as we were trying to go through a dirty, slopey, slippery road to their house. We walked in and we were greeted by their little brother, 6 years old, David, blonde, running around, mentally challenged, wetting his pants. That's why he can't go to school.
was just trying to open my purse the whole time. And first I thought, okay, it's a red purse and maybe he likes the color. Until I realized he was looking for candy, which I so carelessly had forgotten to put in my purse. And so as I walked into this dark, damp, charcoal-walled house, I was looking around, and all I could see was the faces of our ORRAN children who were getting so nervous because Mrs. Armina was visiting their house. I didn't have to ask what was for dinner because Christina was generous. She offered one of the 4 cucumbers that they had. I turned to the mother, and my usual question is, where is your refrigerator? And she kind of looked at me as if to ask, are you mocking me? She said, we've never had a refrigerator. Never, ever. Oddly enough, I saw a Christmas tree decorated at the corner of the house. And I asked, I said, why do you have a Christmas tree in mid-September? And the answer was simple. Because it's beautiful. A Christmas tree in mid-September in this dark, dampy room. The third road required a longer ride, 35 minutes out of town, to a neighborhood called Charbach. And our ORRAN family lived by a junkyard. And I met the mother and 3 sons. And the mother was very determined that she was going to raise her boys well. So she proudly started showing me her prized findings from the junkyard. She had scraps of metal, a broken oven, an old sofa ripped. And she proudly was telling me how she was using these materials to extend, to make her domi, her cabin house, a little bigger. And as I watched this young mother telling me this story with twinkling eyes and a big smile on her face and really dreamy eyes, I thought to myself, every woman's home is her castle. So I returned to ORRAN. ORRAN, by the way, in Armenian means haven. I returned to ORRAN and I watched the children having a hot, nutritious meal. And I heard some of them giggling outside playing ball. And then I observed the little fingers molding clay and etching wood. And I thought, I have found my haven and my heaven. I also came to conclude, were it not for ORRAN, our children and our elderly would be among those who are abandoned, ignored, and forgotten. I think all of us were indeed touched by those stories. Let's not forget that those were just 3 of countless others. And I'm sure that very few of us could hold the pain that you feel when you're confronted with these stories. So let's just pay it, make it better.
Okay? Get your wallets out. We're about to start the auction, people. We want to see some activity, okay? Իսկապես այսօր կա այդ բացառիկ հնարավորությունը եւ շանսը փոխելու ճակատագրեր այն հրաշք երեխաների, ովքեր իրենց բնորանը գտել են օրանում։ Այնպես որ պատրաստեք ձեր դրամապանակները, որովհետեւ մեր երեկոյի թերևս ամենահետաքրքիր մասն է առջևում աուկցիոնը, որը կանցկացնեն իմ շատ սիրելի գործընկերները, ուստի խնդրում եմ, որպեսզի ջերմ ծափահարություններով դիմավորեք Լայիսա Ռայան Հովհաննիսյան, Ջաննա Մարենկո եւ Արտակ Վարդանյան։ Բարի երեկո, նախ ծափահարենք շատ սիրելի ընկերներին, ովքեր երեկոյի սկզբից ապահովեցին այս հրաշալի տրամադրությունը Վիկտորիան եւ Արսենի շնորհակալություն, մենք վայելում ենք ձեզ այնտեղ նստած։ Բարի երեկո, օրվա խորհրդի մասին շատ խոսեցինք, շատ լսեցինք, հստակ է եւ պարզ է ամեն ինչ, բարեգործություն, հստակ է այդ ամենը, որովհետեւ դրանով մենք օգնում ենք երեխաներին։ Բարի երեկո տիկնայք եւ պարոնայք, շնորհակալություն եւս մեկ անգամ, որ այսօր այստեղ եք այս գեղեցիկ սրահում։ Ես Դիանա Մանենկոն եմ, ինչպես արդեն նշեցին, եւ իմ գործընկերներ Արտակ Վարդանյանի եւ Լարիսա Հովհաննիսյանի հետ շատ ուրախ ենք եւ հպարտ ենք, որ մի փոքրիկ մասն են կազմելու այս կարևոր միջոցառման։ Good evening, everyone. We're so excited to welcome you all here. I'm Larissa Hovannisyan. I happen to have the immense luck of being Armina's daughter-in-law, and I'm here together with my beautiful friends and colleagues, Diana and Aktak, and we're going to get some money going here and to support our wonderful children that you all heard about today. Անկեղծ ես ուզվում եմ, որովհետև ինձանից ձախ Երևանի սիրուն աղջիկներն են։ Եկեք ծափահարենք մեր գեղեցկուհիների, ֆանտաստիկ է այն, որ կատարվում է մեզանից ձախ, եւ ես վստահ եմ, որ այս ամենը կօգնի, որպեսզի մեր եւ ձեր կոնտակտը ավելի հեշտ լինի։ Մենք փորձենք այն աուկցիոնը, որը կատարվում է, անցկացնել եւ դրա միջոցով շատ երեխաներ տարվա ընթացքում կուրս փորով հաց կուտեն ի վերջո։ Շնորհակալություն Արտակ։ Իհարկե շատ խոսվեց այսօր օրան ընտանիքի մասին։ Ինչու եմ նշում ընտանիք, քանի որ հաճախ լինելով օրանում, իրոք որ հասկանում ես, այնտեղ մի մեծ ընտանիք է, որի տանիքի ներքո երեխաները ապրում են ջերմ, սիրով, պարուրված զգացմունքներով։ Այնտեղ ամեն ինչ անկեղծ է, թե հարաբերությունները, թե զգացմունքները։ Եվ դուք այսօր կարող եք ձեր մասնակցությունը ունենալ այդ կարևոր գործին եւ անապահով ընտանիքներին ձեր լուման փոխանցել։ For those of you who have seen ORRAN, who have been to the centers, you know that ORRAN is not just an organization, but ORRAN is actually a family. And when you go there, you truly feel as if you're part of a family and you become friends with the children there and with the elderly there. So I'm not going to translate everything that is said, but I'll sum it up with one big idea. Շնորհակալություն, առաջարկում եմ չի չարաշահել ձեր համբերությունը եւ միանգամից անցնենք աճուրդին, քանի որ կարծում եմ դա երեկոյի ամենակարևոր հատվածն է։ Եվ այսպես տիկնայք եւ պարոնայք հրավիրում ենք ձեր ուշադրությունը եւ այսպես պտղատու ծառ օրանի այգում։ Սա հրաշալի գաղափար է, փառահեղ գաղափար է։ Պատկերացրեք, դուք կատարում եք նվիրատվություն եւ տնկում եք ծառ օրանի Վանաձորի այգում։ Դա նշանակում է այդ ծառը այսպես աճելու է, վերաճելու է, բազմանալու են, երեխաները հովին են լինելու եւ դուք ձեր լուման ունենալու եք, ձեր սերունդներն են տեսնելու, ձեր թոռնիկներն են տեսնելու, դա ֆանտաստիկ է։ Իդեպ մրգի ընտրությունը ձերն է, բայց հաշվի առնելով Վանաձորի կլիման, մենք խորհուրդ կտանք ընտրել խնձորենի կամ էլ տանձենի եւ հիշեցնենք, որ ծառի կողքին մենք միանշանակ կտեղադրենք վահանակ ձեր նախընտրած գրությամբ։ We'll start off the auction with our first item, which is the fruit tree in ORRAN's garden. You can actually choose which fruit you'd like to plant. It can either be a pear or an apple. And the trees are great because the kids get to spend time around them, and when it's hot outside, they can take advantage of the shade that the tree provides. And also, just to add, you can add your name on a plaque under the tree so the kids know that it was donated by you. Եվ այսպես մեկնարկային գինը տիկնայք եւ պարոնայք 400,000 դրամ է, վճարելով 400,000 դրամ։
Տարին 12 ամիս օրանում երեխաները բարեկեցիկ են, ահա մենք ունենք մեկ թեկնածու, որը կվճարի 400,000 ԱՄՆ դրամ։ Մենք ունենք նաև 1 րոպե ժամանակ, գուցե գտնվում է մեկ այլ թեկնածու, որը մի փոքր ավելի շատ կվճարի, որպեսզի մենք ունենք որքան 500,000 դրամ։ One person at 400,000, we have 500,000 coming in for this tree. Do we have any other bids for the tree? Դե ինչ ես կարծում եմ, որ այս ծառի համար արժե էլ ավելի շատ վճարել։ Հիշեցնում ենք, որ պատկերացնում ենք ձեր թորնիկը մոտավորապես կամ ծոռը 70 տարի հետո կարող է գնալ այնտեղ եւ տեսնել պաստառի վրա գրված ձեր անունը։ We'd like to remind you that this is Մենք ունենք այստեղ 600,000 դրամի քննադատություն, Տիկին Հովնանյան։ 600,000 դրամ։ 600,000 from Ms. Nina Hovnanian. Thank you very much. Anyone further? Ու 900,000 դրամ այստեղ։ Դե պատղատու ծառ, պատկերացրեք երեխաներ, սերունդներ։ Եկեք նախ ծափարենք ինքներս մեզ, որտեղ հրաշալի է գաղափարը, հրաշալի է տրամադրությունը։ 900,000 դրամ վճարում ենք ծառի Ով համար։ է վճարում ավելին այս հրաշք ծառի համար 900,000 դրամ։ Մենք նայում ենք այնտեղ, նույնպես, որպեսզի ուշադիր լինենք եւ որևէ մեկին բաց չթողնենք։ 900,000 դրամ մեկ։ Մենք մոտավորապես կհաշվենք 10, 9, Showing 8, 7, 7, 5, 4, 3, Nina Hovnanian. Մեկ միլիոն! Մերսի, երկու վարկյանը բերքում նային է։ Ահա։ 1,500,000 դրամ։ Մենք այստեղ հրաշալի է կատարվում եւ տրամադրությունը հիանալի է։ Իհարկե այս դեպքում մենք եւս 30 վարկյան պետք է գեղեցիկ խոսենք այս նախ ծառի մասին։ So we'll have another 30 seconds. We have it at 1.5 million rounds right now. Elov կվճարի ավելին։ Anyone who is ready to go more than this? 3-ից հաշվենք։ Մենք հաշվենք 5-ից։ 5-ից։ 5, 4, 3, 2, 1. Մենք ծառը ծառայությունն ենք, ծառը գտանք տանտիրոս նարկավիճակով, շնորհակալություն ձեզ, հիշենք, որ այդ ծառը ձեր անունով է լինելու և դա հպարտություն է, ինչպես նաև երեխաները անոթի չեն լինելու։ Շնորհակալություն։ Ահա, խաչիկ յան, շնորհակալություն։ Եվ կարծես սկիզբը գեղեցկուհին էր, հրաշալի է, չէ՞ տրված։ Շատ լավ է, Շնորհակալություն։ Անցնում ենք առաջ եւ ներկայացնում ենք ձեզ արդեն երկրորդ շատ հետաքրքիր իրը, որը պատրաստել են հենց օրանի երեխաները։ Սուրճի սեղան 4 աթոռով։ Ահա աջ կողմում է դրված սեղանի աթոռները, խնդրենք։ What we're going to showcase right now is our second item, which is a coffee table that was handmade by the children of ORRAN with 4 stools. It is a beautiful piece of woodwork. Եվս մեկ անգամ եմ կրկնում, սա պատրաստել են հենց օրանի երեխաները, նրանք հաճախում են փայտագործության եւ կավագործության խմբակների եւ իրենց գեղեցիկ ձեռքերով էլ ահա այսպիսի հրաշք սեղան եւ աթոռներ են պատրաստել։ Հարգելի հյուրեր, երբ նստում եք սուրճ խմելու, պատկերացրեք, որքան քննարկում եք հարևանների, կամ մյուսների խնդիրները, պատկերացրեք, որ սուրճ խմելու պահին որքան գոհունակ կարող եք լինել, որ այս գնացով երեխաները կրկին եմ նորից եմ հիշեցնում, տարին 12 ամիս անոթի չեն լինելու։ Եվ այո, ամեն սուրճիկումը կարծում եմ էլ ավելի քաղցր կվայելեք այդ սուրճը։ Եվ այսպես խնդրեմ։ Մեկ նարկային գինն է 600,000 դրամ։ We'll start off the bid price with 600,000 AMD. It's worth to note that it took the kids 2 months to make. It's a fantastic table to have if you just want to sit down and have a nice cup of coffee and chat about or gossip about different things. Եվ այնտեղ տեսնում եմ առաջին գնորդին 600,000 դրամով Աչակողմյան հատվածում նստած տիկինը ցանկանում է գնել այս սեղանը։ Դեք հրաշալի գաղափար է։ Ձերքի աշխատանք երեխաների կողմից կնստեք սուրճը կխմեք, կվայելեք եւ կհաց։ Ահա, դրա հենց ընկերուհի ինչպես հասկանում եք Տիկին Հովնանյանը, ինչքան եք վճարում դուք Տիկին Հովնանյան։ Որքան ավել։ 600-ից ավել։ 700,000։ 700,000 AMD. Որսում եք 1 միլիոն։ Oh, 1 միլիոն։ We have Շնորհակալություն, մենք այդտեղ 1 միլիոն դրամի մարդ, որը որ 1 միլիոն է առաջարկում։ Եվ էլ ով ավելին կառաջարկի այս
գեղեցիկ, փայտե, մաքուր փայտե, մեզ ուշում է։ սեղանի և աթոռների համար, Նստիր Մալենկո, նստիր։ Դա է կավից է, Լարիսա, տեղավորվեք մինչև այս ակցիոնի So we have 1 million AMD from Mr. Pachi Pachinian. I'm thinking that we can go further than this. Anyone is willing to go for 1,200,000 AMD? 1,200,000. For Mrs. Sona Hamalian. Thank you very much. Anyone? 1,100,000 200,000 դրամ։ Եվ այսպես 1,200,000 դրամ առաջարկվում է սեղանի և աթոռների համար։ Ով է վճարելու ավելին։ Եվ այնքան հարմարավետ, ես փորձեմ ձեզ գայթակղել, բայց այս դեպքում շատ անկեղծ և հստակ։ Anyone willing to go further than 1,200,000? Դա 5-ից հետ հաշվարկան ենք, արդեն 5, 4, 3, Տիկին Բոբնանյանը խախտեց դրությունը։ 1,300,000 դրամ։ We have 1,300,000 AMD from Ms. Nina Hovnanyan. Thank you so Nina much. Hovnanյանը խախտեց այսպես Սոնայի դրությունը և հիմա մենք սիրով արդեն անցնում ենք առաջ և կրկին հետ հաշվարկ փորձենք։ Վերջնական գիններ հիշեցնենք 1,300,000 դրամը։ Ով է վճարում ավելին։ 5, 4, 3, 2, 1, Տիկին Ովնանյան, շնորհակալություն այս մաքուր անավար ձեռքերով պատրաստված փայտե ու կավե գեղեցիկ աթոռը և սեղանը ձերն է։ Շնորհակալություն և շնորհավորություն ձեզ։ And now we're going to move on to our third auction item. Եվ այսպես Royal Salute-ը ներկայացնում ենք հաջորդը Royal Salute 21-ն է։ Royal Salute-ը բացառապես սուպեր պրեմիում կարգում ներկայացված 21 տարուց ոչ պակասնեցում ունեցող առաջին վիսկին է լյուքս կարգի վիսկիների համաշխարհային առաջատարը։ Իդեպ նաև նշենք, որ այն շոտլանդական է, այն ունի անմոռանալի համ, թավշյա փափություն և հզոր ու ազդեցիկ ոճ։ Դե տղամարդիկ կարծում եմ պետք է որ այս հատվածում ակտիվանան, քանի որ շարժում են վիսկի հիմնականում տղամարդիկ են սիրում։ Հիշեցնենք մեկ տարկային գինը 200,000 դրամ։ And so our third auction item is the beautiful Royal Salute Scotch whiskey. Խնդրեմ ուշադրություն եմ։ We should note that it was aged 21 years and older. It's a beautiful bottle of Scotch whiskey. And the starting price is 200,000 AMD. And my sister actually happens to be showing the Առաջինը 200,000 դրամ կվճարի ծախակողնյան հատվածում։ Էդգարը HSBC գերության նորենը համիանում է, մենք ունենք ուրիշ տեխնացություն, պարոն Խաչիկը եվս երկուսով ավելացնում ենք 400,000 դրամ ենք վճարում։ 400,000 դրամ։ Ով է վճարում ավելին։ 400,000 AMD. Կամ մարդ որ ավելին է վճարում 400,000 դրամ այս հրաշալի վիսկի համար երեկոները կվայել եք 400,000 դրամից ավելին։ Ես հասկանում եմ պարոն Խաչիկյան, այս վիսկի համար իսկապես արժե պայքարել և հիմա հետ հաշվարկ անենք 10, 9, 8, ահա, դրությունը պարոն Էդգարը, HSBC տնօրենը, որքան եք վճարում։ 500,000 դրամ և այսպես 100,000 դրամ։ Anyone willing to go more than this? An amazing whiskey. 600,000 դրամ։ We have 600,000 Փորձում է գերազանցել բոլորին։ 600,000 դրամի եք հասել շոտլանդական վիսկիի համար։ Ով Anyone from the far away, a little bit of the far away tables, anyone willing to, we've got some major competition happening up here. Դե ինչ մենք կրկին հետ հաշվարկ անենք, որտեղ 600,000։ Մեկ րոպե։ 700,000 դրամ։ Եկեք ծափարենք, այո, ծափարենք։ So we're at 700,000 AMD. Anyone willing to go further than this? Այո։ 700,000 I mean, my sister's really trying. 800,000 դրամ, ունենք տեխնացու։ We have 800,000 AMD. Wonderful. I think it's working. I think it's Առաջարկում եմ կրկին հետ հաշվարկ անենք, որպեսզի այդ ընթացքում կողմնորոշվենք։ Գինը հասել է
800,000 գրամի, 800,000 գրամ, 5, 4, 3, 2, 1. 800,000 գրամ, հաջողված է շոտլանդական Royal Salib Whisky-ն։ Դե ինչ, դիտնայք է պարոնեք, սա ողջունի առաջին հատվածն էր, բայց մենք այն ընդհատում ենք շատ գեղեցիկ մի ընդհատումով, այսպես կարող ենք ասել, որովհետև այստեղ են գալու օրանի անբաժանելի մարդիկ, անբաժանելի մասնիկները, տարեցներ, որոնց ձայնը չքնաղ է, նրանք կատարում են և դա հուզիչ է, խոսքը ոսկե աշունի մասին է և նրանց հետ կատարում է չքնաղագույն երկչույի, սիրելի երկչույի, Սիբիրը, եկեք բարձր ծափարենք տարեցներին, հարգելով բոլոր ծնողներին։ Now our wonderful elderly choir will come up and sing here with the beautiful Sybil, a famous singer who is also a fantastic friend of ORRAN. Please welcome them. Դե ինչ, եկեք
Շնորհակալություն դարձնի, եկեք բարձր ծափարեք, ինչպես նաև ոսկե արշունի մեր տատիկներին և պապիկներին ևս մեկ անգամ բարձր ծափարենք, շնորհակալություն։
Կարևորությունը շարունակվում է։ One round of applause for the amazing elderly Ruben and Sybil. Շնորհակալություն։ Եվ նվիրատվությունների շարքը ևս շարունակվում է, Ռոստելեկոմ Հայաստան ընկերության տնօրեն Հայկ Ֆարամազյանը փոխանցել է 100,000 դրամ որպես նվիրատվություն։ Եկեք ծափարենք։ Donated 100,000 AMD to ORRAN. Thank you so much. Շնորհակալություն Միմի Ծառուկյանին եւ Մեդեա Կալագնոմոսին, նա նվիրաբերել է 500 ԱՄՆ դոլար։ Շնորհակալություն ձեզ, հարգարժանները։ Much to Mrs. Mimi Zarukian and Medea Kalagamis for their $500 donation to ORRAN. Thank you so much. Շնորհակալություն։ Իսկ մենք էլ շարունակում ենք վեր աճուրդը։ Հաջորդը Քաշմիրի շալն է, ամենաշատը ինձ հետաքրքրել է հենց սա եթերի նմանկեր։ Խնդրում եմ ցուցադրենք, թե ինչ փայլուն եւ հրաշագեղ շալ է։ Եզրերը զարդարված են շուրջ 100 հատ Սվարովսկի քարերով։ Our next auction item is a wonderful cashmere shawl. It's exquisite. It has approximately 1,000 Swarovski crystals on it. It's a luxury shawl, and I personally wouldn't mind owning one of those for myself. Իդեպ սա նվեր է Սեզա Ասլանյանի կողմից, շնորհակալություն ենք հայտնում նաև նրանց, իսկ մեկնարկային գինն է 450,000 դրամ։ Տղամարդիկ դուք կարող եք իդեպ գնել այս շալը որպես նվեր ձեր կանանց։ This is a wonderful gift from Mrs. Rita Aslanyan, who is here today with us. And as my beautiful colleague here says, dear men of the audience, this is a beautiful gift for your significant other. Մենք ունենք հենց նրա համար է գնում, հրաշալի է, ձեզ համար նվերը առաջինը կա 450,000 դրամ։ So we have one bid at 450,000 AMD. Մենք ունենք ավել 500,000 դրամ Քաշմիրի շալի համար։ Այնքան նկարյալ շալ է, որ ես վստահ եմ յուրաքանչյուր տիկնոջը դա քառապատկի նրա գեղեցկությունը եւ հմայքը։ We have 500,000. Anyone more than that? Ունենք տեխնացու, որ այս գեղեցիկ շալը, որի վրա կա 100 հատ Սվարովսկի քար։ Իդեպ չափսը 40-80 է։ It's 40 by 80, and the cashmere is actually from Tibet and the Alishan regions. Չենք ճարաշահում ձեր ամբերությունը եւ հետ հաշվարկ ենք անում 10, 9, 8, 7, 6, 5, 4, 3, 500,000 դրամից ավելինով է առաջարկում։ 100,000 goes to Mrs. Nina Hovnanian. Նինա Հովնանյան, ձեր գեղեցկությունը վստահ եմ այս շալի միջոցով կօգնի, որ շատ ավելի յուրահատուկ լինի։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն, անցնում ենք առաջ եւ հաջորդը։ Հանգստյան օրերն Արմենիա Մարիոթ հյուրանոցում էքսկլյուզիվ դելյուքս համար եւ հատուկ ընտրիկ 2 անձի համար։ Սա նվեր է Արմենիա Մարիոթ հյուրանոցի կողմից։ Our next auction item is a overnight stay at the Armenian Marriott Hotel. It's the executive deluxe room and special dinner for 2 people. Փառահեղ գաղափար է, ի վերջո պետք է սթափվել, ինչպես ասում են մենակ է, տխուր է, կարող եք մի 3 օր անցկացնել Մարիոտում ձեր տիկնոջ հետ, ձեր սիրուհու։ And a beautiful gift from Marriott. Եթե ունեք։ And as my colleague here says, this is a fantastic way for you to spend some time with your significant other. Այո, ինչու՞ ոչ։ Իդեպ մեկնարկային գինը 120,000 դրամ է։ Գիտեսեք մեջ ինչեր է։ Կարծում եմ սա ուղղակի հրաշալի առաջարկ է։ Պատկերացնում եք ուրբաթ, շաբաթ, կիրակի օրերը, հանգստյան օրերը դուք կարող եք անցկացնել այս հրաշք հյուրանոցում, որտեղից բացվում է տեսարան դեպի Արարատը։ Our starting bid is at 120,000 AMD. Again, compliments of the Marriott. Մարիոտում 3 օր ռոմանտիկ ընթրիք, շատ լավ տրամադրություն եւ այսպես հյուրանոցը տրամադրում է բարձրական սպասարարություններ միջազգային այսպես խոհանոցից կարող եք օգտվել, իսկ այստեղ գիտեք որ շատ համեղ է 3 օր շատ լավ տրամադրություն 3-night stay. I would like to see someone raise their hand for the first bidding price. We have Առաջինը 3 օր գիտեք ինչ ժամանակ եք անցկացնելու հրաշալի եք որոշել Thank you very much. 120,000 դրամ է առաջարկում։ 20 վայրկյան մտածելու եւ տեսնենք ով ավելի առաջարկի Մարիոտում 3 օր որքան եք առաջարկում How much? 120-ից ավել։ 120. 130,000 դրամ։ We have 130,000 AMD. Չենք ճարաշահում ձեր ամբերությունը եւ հետ հաշվարկ ենք անում 5
We have Miss Victoria Sonia. Որքան եք դուք վճարում։ Victoria Սպանյանը 200,000 AMD. Thank you very much. 200,000 դրամից ավելի վճարով կա։ Վիկտորիա, Դիանա, ծառայողի միջոցով հիմա պետք է նենց անենք, որ Վիկտորիան լինի, չէ՞։ Բարդ հնարավոր է մեզ են հրավիրում։ Հատակում ենք իհարկե։ Մենք սպասում ենք նոր տղերի, եթե չկան հետ հաշվար կանենք։ 5, 4, 3, 2, 1 Վիկտորիա, ձեր ծանր եւ գեղեցիկ աշխատանքից հետո հրաշալի ժամանակ անցկացրեք 3 օր Արմենիա Մարիոթ հյուրանոցում։ Շնորհակալություն ձեզ, դուք նույնպես մասնակցեցիք բարեգործությանը։ Շնորհակալություն։ Տիկնակ եւ պարոնայք, մենք վերջինն ենք ձեզ ներկայացնում, խնդրում եմ համակ ուշադրությամբ հետևել, որովհետեւ այն ինչ որ ներկայացնելու ենք, բավական հետաքրքիր է։ Դե ինչ, նախ ցանկանում եմ ներկայացնել Արեգ Պետրոսյանին։ Արեգ Պետրոսյան, խնդրում եմ ձեր կողմակալել։ Որպեսզի ձեզ նկատեն։ Ահա, տեսախցիկները ուղենք դեպի այն կողմը, ողջունեք։ We have a beautiful last auction item from Mr. Arek Petrosyan, who is here with us today. It is truly an exquisite piece, handcrafted by Mr. Arek Petrosyan. And as you can see, it's a beautiful fish. It has different symbolism to it, and I think each one of you can find something personal that connects you to it. Այո, Արեգը մի շարք հաջողվածության հանդեսներ է ունեցել, այդ թվում Դանթե Ալիգիերի Ֆլորենցիայում եւ Ռոզրոստին Մոսկվայում։ Այն ինչ որ դուք տեսնում եք, սա իսկապես մշակութային հարուստ լավ ժառանգություն կարող է լինել եւ համադրել ձեր փոքրիկ թանգարանը, եթե հաշվի ունեք, եթե ոչ սկսեք։ Արեգը ներկայումս մի շարք իրականացվող ծրագրեր ունի, նա ստեղծում է ծավալուն քանդակներ, մետաղական կառույցների համար հաղթաքանդակներ, հրապարակների եւ այգիների զարդարման համար ժամանակակից քաղաքային քանդակներ, բրոնզե, քարե եւ կիսաթանկարժեք նյութերից պատրաստող փոքրիկ արձաններ եւ ահա այս գեղեցիկ ձկան համար։ Mr. Arek Petrosyan has successfully exhibited in different places, including the Dante Alighieri in Florence and Toros Rosman in Moscow. I think it's needless to say that this piece is actually very beautiful. So we'll start with the first bidding price of 800,000 AMD. 800,000 դրամ մեկնարկային գինը փոքրիկ հուշում, ձկնիկը բերում է հաջողություն։ Տիկնայք եւ պարոնայք։ Our first bid. Thank you so much. 800,000 AMD. 800,000 դրամ։ Իհարկե, ձկնիկը ըստ պատմության, ըստ մեդիցաբանության եւ առհասարակ ընդունված է տեսնել, թե ինչքան հաջողություն է բերում։ Thank you very much. Do we have a Miss? Միսուչին, ահա։ Շնորհակալություն, thank you so much։ 800,000 դրամ է առաջարկվում այս հիանալի We have քանդակի a bid համար։ over there. We have 1, 4, 1 միլիոն դրամ է առաջարկում։ 900,000 AMD. 900,000 դրամ։ Շնորհակալություն։ Բարոյական շնորհակալություն, որ դուք եք ներկայացրել։ Thank you to Mr. 900,000 դրամից ավելին ով կառաջարկի ահա այս Տիկին Արմինե հատուկ երևի կացված ձկնիկը հաջողություն է բերում։ դե ով է ցանկանում վերցնել իր հետ իր հաջողությունը այսօր այս սրահից Պարոն Պարտակյան, դուք հետ հաշվար կարող ենք անել, համաձայն եք։ 900,000 դրամից ավելի, եթե 10 վայրկյանների more ընթացքում than 900,000 AMD to have this beautiful piece in your home, and some say that fish bring luck to your home. դե ինչ գնանք 10 9 8. We have more. 1 միլիոն 1 million դրամ։ AMD. Բրավո, ծափարեք, աշխատություն։ Coming in counter offer on this table for 1,200,000 AMD. I'm looking at you, Mr. Balajan. Mr. Պարտակյան նայում ենք ձեր ուղղությամբ։ 1 միլիոն 100,000, բազա եւ հստակ։ 1,100,000. Back to this table. 1,100,000 դրամից ավելի They're looking at you, Eugene. okay Մենք ժպիտ ենք Again, will you նկարում։ go more than 1,100,000 AMD for this beautiful piece? Ձկնիկը աչքով է տալիս ձեզ, դիքնակ է պարում է։ Okay, wonderful. So 5, 5, 4, 3, 2, ահա, խնդրեմ, 1. պարոն Պարտակյան։ 1,100,000 200,000։ Իհարկե գնդակը ձեր խաղադաշտում է, բայց եկեք ծափարենք եւ շնորհակալություն այնքան, որ դինը բարձրացրեցիք, դա երեխաներին է ուղղված, խոնարհվում է։ եւ այսպես 3 2, 2 1, շնորհակալ, պարոն Պարտակյան։ Thank you very much. Եվ հիմա մենք շարունակում ենք եւ ահագնկաները չեն ավարտել, մենք այստեղից
կհանենք հենց 4 հատը, որը խաղարկությունը եղել է։ Ոսկե մատանին, սա այն հաջողությունն է լավարում։ 087. Շնորհակալություն գնացինք, նորից անենք։ Իմիջ կոդ գեղեցկության սրահը 50,000 դրամի դու կարող եք այնտեղ գեղեցկանան, խնամել Raffle for imaging and Կապարեք, շնորհակալություն։ 005. Imaging երունս Շնորհավորում եմ ձեզ։ ահա տերը գտնվեց Լոհինջա մատանի Համեցեք այստեղ, համեցեք այստեղ, որ պետք է փոխանցեք ձեր ընկերուհուն։ We found the owner of the gold ring, Sona's friend. Wonderful. Thank you so much. Բայց անկեղծ փոխանցեք ձեր ընկերուհուն, հա։ դե նկատում Ակում ենք իհարկե։ Շնորհակալություն։ Code goes to 005. 50,000 դրամի, ես վստահ եմ, սա ձեր ընկերուհու կամ տիկնաշ համար շատ լավ նվեր կարող է։ Մարդու համար է դա նվեր կարող։ Շնորհավորում ենք ձեզ։ Սա դա։ Այո, իմիջ կոդն է, խնդրեմ քարտը։ Խնդրենք Համեցեք։ համեցեք շնորհավորում եմ երկու անձի համար ընտրիկ Մարիոտ Արմենիա Մարիոտ Այս մեկն է Մարիոտ Եվ այսպես We have a two-person dinner at the Marriott. 014 014 այսինքն 014. Anyone has 014? Ուշադիր նայեք, որ ասում ենք մինչև երեկոյի ավարտը մնացեք, այս դրա համար էինք 014 Անցնենք առաջ, թե հետո մենք փոխանցենք։ Ո՞վ է։ Դուք եք։ Լավ, ով ունենա 014։ Խնդրում եմ կմոտենաք այստեղ և կստանաք ձեր նվերը 014 Հաջորդը խաղարկում ենք գոլդ քարտ, տեսնենք թե Մարիոտի կողմից եւ տեսնենք թե ովքեր իրեն հաջորդած են, հա՞։ Լարիսա, խնդրում եմ օգնի։ Now we have a gold card, Marriott. 079. Տեսնենք հաջորդած ով է։ 079. 079 Մարիոտի կողմից դուք ստացել եք գոլդ քարտ։ You have received a gold card from the Marriott. Շնորհավորում ենք ձեզ, խնդրեմ։ Մենք դա ճշտումները կանենք եւ ձեզ անպայման կփոխանցենք։ Իդեպ նվիրաբերում էր սա օրանի And this was actually donated back to ORRAN. So thank you very much. Խնդրում եմ բերեք նաեւ Մենք էլի նվերներ ունենք անակնկալները այսքանով չեն ավարտում։ Հիմա արդեն Արցաթենք հա Խնդրեմ, տեսնենք հաջորդը Դիանա Մալինկոյի հետ ձեռքով ով կլինի We have հաջորդ։ the silver card from the Marriott. Մեկ րոպե 011 011. 011 Silver. Վաու, շնորհավորում ենք, 011 տեսնում եք ինչքան հաջողակ եք, համեցեք այստեղ, որովհետև դուք ունեք Մարիոտի արծաթե քարտ։ Համեցեք շնորհավորում ենք Սա բարենք եւ շնորհակալություն հայտնենք, հաջորդը ես առաջարկում ինքն եմ ձեռքով։ Այո, Արտակը այսօր չի մասնակցել Հեշտ հիշող 002 002. տեսնում եք, ինձ ձեռքը հաջողություն բերենք։ Շնորհավորում ենք ձեզ, եկեք ծափահարենք հաջողակին, որովհետև այս հաջողությունը նաև վարակիչ է մյուսների համար։ Շնորհավորում ենք։ Մենք ունենք ևս մեկը եւ վերջինը կարող ենք հավաքել։ We have the last one. Oh, here we go. Bet you're gonna get another. 075. 075 Ում բերեց այս թիվը հաջողություն երեկոյի ընթացքում, խնդրում եմ ուշադիր նայեք ձեր դերին։ 075. Շնորհավորում ենք, այս սեղանը շատ հաջողակ է, միանգամից երկուսը։ Շնորհավորում ենք, դուք ունեք արծաթե քարտ Մարիոտի կողմից։ Շնորհակալություն Սա համստեղ Thank you, Larissa, Antak, and Diana. And may I have Victoria here?
Come here. Our evening, the program of our evening has concluded, but I invite all of you to stay. There's so much food, pastries, coffee. Please stay, enjoy yourselves, drink coffee, get to know each other, because this is a great opportunity to meet people. Our team today did a wonderful job. I thank you, young ladies and young men, for a wonderful job. Thank you. Thank you to everyone for coming. Շնորհակալություն։